Եվրախորհրդարանը Լաչինի միջանցքի հարցով բանաձև է ընդունել, որով Ադրբեջանին կոչ է անում անհապաղ բացել Արցախն աշխարհի հետ կապող միակ ճանապարհը և ձեռնպահ մնալ Հայաստանի ու Արցախի միջև տրանսպորտային, էներգետիկ և հաղորդակցական կապերը խափանելու գործելակերպից։ Բացի այս, Եվրամիության օրենսդիր մարմնի ներկայացուցիչները դատապարտում են նաև ռուս խաղաղապահների անգործությունը, ՄԱԿ-ին կամ ԵԱՀԿ-ին կոչ են անում փաստահավաք առաքելություն գործուղել Լաչինի միջանցք, ինչպես նաև հորդորում կողմերին վերսկսել խաղաղության բանակցությունները։ Տեղի ունեցածը կարևոր իրադարձություն է, Եվրոպական խորհրդարանի ընդունած զեկույցին նման գնահատական տվեց Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Գործադիրի ղեկավարի դիտարկմամբ այս փաստաթղթում չափազանց կարևոր արձանագրումներ կան մեր տարածաշրջանի և Հայաստանի մասին։ Մասնավորապես, զեկույցը խստորեն դատապարտում է Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ Ադրբեջանի 2022 թվականի սեպտեմբերի ագրեսիան, որը գնահատվել է որպես զինադադարի խախտում և խաղաղության գործընթացի համար լուրջ բացասական հետևանքներ ունեցող ակցիա։ Փաշինյանն ընդգծեց, որ այն միայն Հայաստանի մասին չէ, ծավալուն փաստաթղթի 92-ից 99-ը կետերը վերաբերում են Արցախին։ Ընդունված փաստաթուղթը շատ կարևոր է այն առումով, որ ըստ էության արտահայտում է օբյեկտիվ իրականությունը և պիտի նաև այս առումով շնորհակալություն հայտնեմ Եվրոպական խորհրդանի պատգամավորներին, մեր գործընկերներին, Հայաստանի Հանրապետության մեր այն գործընկերներին, ովքեր շարունակական, հետևողական աշխատել են օբյեկտիվ տեղեկատվությունը Եվրախորհրդի պատգամավորներին և մեր գործընկերներին հասնելու ուղղությամբ։ Մենք պետք է շարունակենք մեր ջանքերը այս ուղղությամբ և ի վերջո հասնենք հռչակված քաղաքական օրակարգի իրականացմանը։ Եվրախորհրդարանում փաստաթուղթն ընդունվել է 407 կողմ, 92 դեմ, 142 ձեռնպահ ձայների հարաբերակցությամբ։ Եվրոպացի խորհրդարանականները հայտարարել են, արևմուտքը չի կարող դիտորդի դերում մնալ և լուր հետևել Արցախի հումանիտար ճգնաժամին։ Եվրոպական խորհրդարանի Լեռնային Ղարաբաղում շրջափակման մարդասիրական հետևանքների հարցով շրջանառվող բանաձևը կասկածի տակ է դնում Լաչինի միջանցքը փակած ադրբեջանցի ակտիվիստների իրական ակտիվիստ լինելու հանգամանքը, օգտագործելով ինքնակոչ բնապահպաններ ձևակերպումը, շեշտեց ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Հայկ Մամիջանյանը։ Նրա խոսքով բանաձևում ընդգծվել է նաև այն փաստը, որ Լաչինի միջանցքի արգելափակումը Ադրբեջանի կողմից նոյեմբերի 9-ի հայտարարությամբ ստանձնած պարտավորությունների խախտում է։ Հերթական անգամ միջազգային հանրությունը մեկ քայլ առաջ է Արցախյան հակամարտության կարգավորման տեսանկյունից իր խոսույթով, քան Հայաստանի Հանրապետության իշխանությունները։ Այն ինչ որ գրված է հիմա Եվրոպական խորհրդարանի ռեզոլյուցիայի մեջ, այ դա է միջազգային հանրության մոտեցումները։ Հիմա թող իրենք պատասխանեն, դա մեկ քայլ առաջ է, մեկ քայլ հետ է, նշաձող իջեցնել է, թե ինչ է։ Խորհրդարանական ընդդիմությունը ևս իր ներուժն օգտագործում է Լաչինի միջանցքի բացման հարցում, վստահեցնում է ազգային ժողովի Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանը։ Նա այս հարցով տարբեր միջազգային կառույցների է դիմել։ Ես գրություններ եմ ստորագրել, ուրեմն միջազգային բոլոր կառույցների, բոլոր դեսպանատների, ընդ որում Մինսկի խմբի համանախագահության երկրների, ՄԱԿ-ի, միջազգային այլ կազմակերպությունների ղեկավարությանը ևս մեկ անգամ շեշտելով այն իրողությունը, այն հումանիտար աղետալի վիճակը, որը ստեղծվել է Արցախում։ Հայաստանի խորհրդարանական և դիվանագիտական ամբողջ ռեսուրսն ուղված է Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի լուծմանն ու միջանցքի բացմանը, պնդեց ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղար Արթուր Հովանիսյանը։ Դուք ՄԱԿ անվտանգության խորհրդում եք տեսնում, ուրեմն քննարկումներ, Եվրոխորհրդարանում եք տեսնում քննարկումներ, զեկույցի ընդունումներ, կներեք, դա ինչի հետևանք է։ Դա արդյունք է Հայաստանի Հանրապետության իշխանությունների, համապատասխան գերատեսչությունների, խորհրդարանի, իշխող խմբակցության պատգամավորների աշխատանքի։
Եվ ես կարծում եմ, որ այն հարցը, որ անընդհատ պատտվում է, թե ինչ է անում Հայաստանի Հանրապետության իշխանությունները, ինչ են անում, այդ հարցը ընդհանրապես անիմաստ հարց է։ Լաչինի միջանցքի ապաշրջափակման հարցով բուրներ նաև միջազգային արձագանքը։ ԵԱՀԿ մշտական խորհրդի հատուկ նիստում, որը հրավիրվել է Հայաստանի նախաձեռնությամբ, Ֆրանսիան կրկնել է իր կոչը անհապաղ և անվերապահորեն վերականգնել Լաչինի միջանցքով տեղաշարժի ազատությունն ու անվտանգությունը, հարգելով տեղի բնակչության իրավունքները։ ՄԱԿ-ի մարդու իրավունքների գլխավոր հանձնակատարն իր հերթին կոչ է արել անհապաղ և ամբողջությամբ բացել Լաչինի միջանցքով ազատ և անվտանգ տեղաշարժը։ Միացյալ Նահանգները լրջորեն անհանգստացած է, որ Լաչինի միջանցքը արգելափակված է ավելի քան 40 օր։ Լեռնային Ղարաբաղում սննդամթերքի, դեղորայքի և այլ պաշարների խիստ պակաս առաջացնելով նման հայտարարություն է արել ԵԱՀԿ-ում ԱՄՆ դեսպանը։ Ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության ղեկավար Հովսեփ Խուշուդյանը չէր սպասում նման կոշտ բանաձևի ընդունում ընդդեմ Ադրբեջանի։ Այն դեպքում, երբ կարծես եվրոպական կառույցները հապաղում էին արձագանքել Լաչինի միջանցքի շրջափակման հարցում։ Նա նկատեց, եվրախորհրդարանի զեկույցը բավականին ազդեցիկ է։ Եվրոպական արդեն գործադիր մարմնի, այսինքն Եվրոպական կառավարության այս տարվա քաղաքացիական համար և ռազմանոր ռազմավարությունների մշակման հիմքում է ընկնելու։ Այդ առումով դա շատ ավելի մեծ վտանգներ է պարունակում միջնադարձ և վերջնադարձ առումով Ադրբեջանի համար, քան կարելի է պատկերացնել առաջին հայացքից, թե Եվրոպական պարլամենտը ինքը գործադիր մարմնի չի, բայց ամեն դեպքում ինքը ուղղորդիչ դեր կխաղա այս ձևակերպումներով մազակության ընդունումը հենց գործադիր մարմնի համար։ Ըստ փորձագետի, այս ամենով չպետք է սահմանափակվել և անհրաժեշտ է քայլեր ձեռնարկել, քանի որ այդ բանաձևի ընդունումը դեռ չի նշանակում, որ Ալիևն անմիջապես կբացի Լաչինի միջանցքը։